Mister, about match. About match, we start play amazing, control the match absolutely. We pressing, make high pressing. And during one mistake, the team that we have in front is very good. And they make amazing passing and score one goal. And for us, it was a surprise. It's not expected, of course, that score very soon. But today I saw my team very, very, very strong. They understood what happened. And after goal, nothing changed. He goes with the same effort. And finally, we can make, we reverse the situation. And finally, before the first half, score 2-1. We can score more goals, more chances. We play in second half better. The team tried to press, tried to score goals, but so direct, no, without too many chances. And finally, we can score. If Lionel have normal day, we can go 3-1. Մենք խաղը լավ էինք սկսել, կարողանում էինք ճնշել մրցակցին, կառավարել գնդակը, բայց անսպասելիորեն գոլ ընդունեցինք սեփական դարպասը, նրանք մրցակիցը կարողացավ լավ հակագրող անցկացնել ու գոլի հեղինակ դառնալ, բայց դրանից հետո մեր թիմը, ես հպարտեմ, ուրախ եմ, որ իմ թիմը ոչ մի բան չփոխվեց, նրանք շարունակեցին նույն ձև խաղալ, կարողացան մինչև խաղակեսի ավարտը հաշիվը դարձնել 2-1 ու կարող էր անգամ հաշիվը երկրորդ առաջին խաղակեսում ավելի խոշոր լինել։ Երկրորդ խաղակեսում մենք ավելի լավն էինք, Ուրարտուն փորձում էր մի քանի անգամ շանսերը պրեսինգի ենթարկել, կարողանար սրել խաղը, բայց նրանց մոտ այդքան էլ չէր ստացվում, և մենք ունեցել ենք մի քանի պայր, եթե Ջոնելը լավ խաղ անցկացներ, նորմալոր լիներ Ջոնելի համար, այսօր 3-4-5 գնդակ կարող էինք խփել խաղի ընթացքում։ You had unexpected substitution before match, and what can you tell about Arman, how he played? Of course, it's very difficult before match lose a player like Christian. It's very important for us, but we have balanced team. I said before, everybody deserves to play, and Arman played very, very, very high. He has some problems. He comes from national selection with little problems, but he gave all. He was very honest, amazing player, and he gave his job. And we, this is that we have balanced team and with amazing spirit. Քրիստիան Խմենեսը վնասված կտացավ եւ Արման հայտնվեց մեկնարկային կազմում, արդյունքը նշում է, որ դժվար է այդ պահին փոփոխություն կատարելուց հետո ծրագրերը փոքր խառնվում են, բայց Արմանը կարողացավ հիանալի հանդիպում անցկացնել բարձր մակարդակի, կային որոշ խաղի խնդիրներ, Արմանը վերադարձել էր ազգային ավակ 21-րդ ավակականից ուներ թեթև վնասվածք, բայց հիանալի աշխատանք կատարեց, հիանալի ֆուտբոլ խաղաց ու մեր լավագույն կողմից մեկը դա է, որ կարողանում ենք թիմային ոգին մեզ շատ օգնել։ And about Jonel, who missed the second match in a row to score, what can you tell about it? Nothing. This is the play. He made all to score, but no score. But it's normal, you know. Strikers have some situation that 2-3 matches no score, and after 1-2 matches had one hat trick. And for me, no, the goal is consequence of the job, and he made amazing job. Ոչ մի հարց այն մասին, որ Ջոնելը երկրորդ խաղն է գոլի հեղինակ չի դառնում ու ասում է, որ իմ արձ չէ նշում է, որ իր համար ոչ մի խնդիր չկա, ֆուտբոլ հարցակողներին այդ մոտ նման պայեր լինում են, որ որոշ խաղերում գոլեր չեն խփում, 1-2 խաղ հետո արդեն հնարավորություն ունենում են, նույնիսկ հետրիկ են հնակում, ամեն ինչ գնում է, իր համար կարևոր այն ամենն է, որ Ջոնելը ամեն ինչ արեց, բացի գոլ խփելուց, նա ամբողջ աշխատանքը կատարեց ու իր համար այդ աշխատանքը փոխադուցել է գոլը։